Բարի լույս, սիրելի հետևորդներ, հուսով եմ բոլորդ լավ եք։ Ես նույնպես լավ եմ, ժողովուրդ ջան, շատ լավ եմ։ Մեզ մոտ ազատ օրեր են, հաղթանակի օրը դե ամսի 8-ին է այստեղ նշվում, այսի 8-ին 9-10-ը այս տարի ազատ օրեր են հայտարարել, չգիտեմ ինչու, պատճառը չգիտեմ, բայց լավ է։ 8-9-10 շաբաթ, կիրակի, կարծես թե մի փոքրիկ արձակուրդ էլ էստեղ լինի։ Ամեն դեպքում եղանակը շատ լավ է, կարևորը դա է, բացվել են արդեն, օր-օրի տականում են, ես էսպես եմ հագնվել, չնայած զգում եմ, որ շոկ կլինի, բայց ոչինչ, գնում ենք մեր ընկերներից մեկի տուն, տեսակցության, էսպես, այսօր էս տրամադրվածությամբ ենք տանից դուրս գալիս, իհարկե նախորդ մի հատ խանութ կմտնենք, որից հետո արդեն կգնանք։ Եվ այսպես կտեսնենք, թե եթե եղանակները լավանում են, ինչ հետաքրքիր բան առաջարկենք իրար ամուսիներով, ինչպես կանցկացնենք։ Բայց միշտ դուրս գալիս, ուզում եմ ձեզ մի բան ասել, որ միշտ մոռանում եմ ասել, եւ բացի այդ վերջերս ես սկսել եմ օգտագործել ձիթապտղի ձեթը, որը տաքացնել կարելի է, եռացնել կարելի է, եւ ասեմ սիրելիներ, որ անչափ համեղ է ստացվում։ Իրոք սկզբում ինձ թվում էր, որ համ կգա, հոտ կգա, ասենք սառը վիճակով որ անում ես, մի տեսակ համ է, չէ՞ զգացվում, միջև կիտրոն չես լցնում, քամում կամ քացախով համը կոտրում, բայց ուրեմն տաքացվող ձիթապտղի յուղը արտակարգ է, կարող եք ինքներդ էլ փորձել, բացի այդ շատ առողջարար է եւ նիհարեցնում է։ Իմ ունեցածը Թունիզյան արտադրության է, ես բիո եմ վերցրել, բայց դա նշանակություն չունի, դուք կարող եք տեսնել խանութներում, որը կա, դրանից էլ վերցնել, խորհուրդ եմ տալիս, իրոք շատ լավ որակի է եւ շատ էլ համեղ է։ Պետք է նիհարեմ, վերջին նորությունս դա ասեմ, նիհարում եմ։ Չգիտեմ դեմքս ինչպես է երևում, ասում են, որ մարդիկ քաղցր չեն ուտում, քաղցր ուտող դեմքը կլոր է լինում, իսկ երբ որ արդեն մարդիկ դադարում են քաղցր ուտել, հանում են սննդակարգից, նաս դեմքը երկարում է, դե նստում է։ Հիմա չգիտեմ դուք ո՞նց եք իմ դեմքը տեսնում, ընդհանրապես ասում եք նիհարել եմ, դեռ հələ չեմ նիհարել, այդ պրոցեսի մեջ եմ, փոփոխություն նկատում եմ, ուրեմն ինչու եմ որոշել նորից նիհարել, ճիշտ է շատ ղեր չեմ, բայց պիտի նիհարեմ, որ լյարդս կարգավորեմ, լյարդիս աշխատանքն եմ կարգավորելու, եւ նորից ձեզ մի բան ասեմ, որ ինձ թվում է լյարդս ավելի շատ վատ վիճակի մեջ, գցեց ծիրանի կորիզը, այո, ես ծիրանի կորիզ լսել էի, որ B17 վիտամին է, բայց բանից պարզվում է, մեր ծնողները դեռ այն ժամանակ շատ ճիշտ էին, որ ասում էին մի կերեք, վտանգավոր է, իհարկե կարելի օրը 4-ից մինչև 10 հատիկ թարմ ծիրանի այդ թաց այդ կորիզը ուտել, մինչև մի տարի չորացրածը, բայց դառը կորիզը շատ վատ է, իհարկե դառը չկար մեկ ու մեջ էր, բայց ես ագահաբար ուտում էի, չգիտես ինչի, եւ զգում էի, որ ուտում եմ, մի տեսակ թմրում եմ, ոնց որ գնամ պարկեմ, շշմում է գլուխս, բանից պարզվում է, որ թույն է, ցիամի թույնը այդ կորիզ մեջ կա, եւ որն է երևին վրա, այդպես էր անդրադարձել, բացի դրանից թունավորել է լյարդս, եզրակացնում եմ էլի, բայց հավանականությունը մեծ է, եթե փորձեր անեն, կտեսնեն, որ դա այդպես է, այսինքն այն սին կարծիքը, որ ծիրանի կորիզը հակակաղց կեղայն է, շատ սղալ է, նույնիսկ ամերիկայի գիտնականները հիվանդների վրա փորձարկել են դա եւ տեսել են, որ որևէ ազդեցություն չի ունենում դեպի դրական, այնպես որ սրանք լոկ հորինվածքներ են եւ նաեւ բարձրացրել են բիլիռուբինը, այնպես որ սիրելիներ զգուշացնում եմ, եթե սիրում եք չափավոր կերեք, ինձ նման մի չարաշահեք։ Սա էլ այս մի նորությունը ասեցի, եւ արդեն այն մյուս նորությունը խոհանոցում միշտ ուզում էի ձեզ ասել, որ ժողովուրդ ջան, եթե խանութից աղացած միսը եք ստանում, արդյոք դուք լվանում եք, թե չեք լվանում, դե սովորաբար կտրտած միսը բերում ենք, լվանում ենք, իսկ աղացածը գիտեմ, որ շատերը չեն լվանում, միգուցե լվանում են, չենք խոսել այդ թեմայի մասին, հիմա ձեզ գշացնում եմ, որ տեսեք, որ ես լվանում եմ ու համը լրիվ փոխվում է, ուրիշ համի է լինում։ Լվանում եմ միսը աղացած,
Արունը գնում է եւ համոզվում եմ ներկանյութեր խառնած են թե ոչ։ Փաստորեն լավ որակ է, խառնած չեն, մի լավ լվանում եմ, քամում եմ, հետո արդեն ավելացնում եմ համեմունքները։ Այսօրվա ճաշը սրանք են, հիմա գուտենք եւ տանից ասեցի չէ, որ դուրս են գալիս։ Աղցան եմ պատրաստել եւ նմանատիպ ուտեստներ, հնդկաձավար, այն էլ բիբար բադրջան եմ խորովել։ Դե այս պահի համար այսքանը, ես արդեն տանից դուրս գամ, Կարենը ինձ է սպասում, միչև մեքենան հաներ, ես որոշեցի ձեզ միանալ, առայժմ կհանդիպենք սիրելիներս։ Ինչ քան գեղեցիկ բնություն է, քաղաքի ներսում չես զգում, որ իրոք լրիվ գարունը իր դերի մեջ է մտել, ամենուր կանաչ է, ծաղկունք է, ծառերն են ծաղկել, թփեր, ծաղիկներ, շատ-շատ սիրուն են, հմայվում ես, որ նայում ես, և կյանքի ոգեշնչում է առաջացնում այս գեղեցիկ կանաչ բնությունը։ Լիլենիում է կոչվում այս մեծ հիպերմարկետը, հիմա կմտնենք այս կոշիկի խանութը, մենք էլի ենք եղել միասին այստեղ, մատչելի գներով են ամեն ինչը ներկացված, տեսեք ինչքան հետաքրքիր բաներ կան, դե ասեցի ամառային ինչ-որ բաներ եմ փնտրում և ընդհանուր տեսնեմ ինչեր են, մարդիկ շատ են հենց այս խանութում, փորձում են, գները մատչելի են, լինում են զեղչեր, 20%, 30%, դեռ 50% չեմ տեսել ճիշտ ասած, իմ եկած օրերը համենայն դեպս չի հանդիպել, հիմա միասին նայենք տեսականին, ինչեր կան, ինչ կարելի է գնել։ Շատ սիրելի հետևորդներին, հուսով եմ բոլորը լավ եք, ես նույնպես լավ եմ, եկել ենք մեծ հիպերմարկետ Լիլենիումը, կենտրոնից հեռու է, ու նայում եմ հսկա տարածքի, բայց միայն նորմալ խանութ չկա մեջը, որ մտնես նայես, որ խանութը մտանք, ու մի քանի խանութներ նայելու համար է եկել, այստեղ կար, կենտրոնում չկար այդ խանութը, մի խոսքով սիրելիներս, բանը չառ են, պատրվեցին բավականին երկար, հիմա գնում ենք արդեն տուն։ Տեսեք, ինչ քոն գեղեցիկ է պատրաստված այս խանութը, բայց ափսոս, որ կենտրոնից շատ-շատ հեռու է։ Սա որ լիներ մեր քաղաքի կենտրոնում, այստեղ ասեղ գցելու տեղ չէր լինի, ինչպես մեր Ուղալիլում, որ բազմիցս միասին գնացել ենք։ Հիմնականում ամառային բաներ էին նայում, ծովի հարմար էլի, այդպես տապիշկաներ, շորիկներ, բաներ, բայց չկար, Աշեմ էի ուզում նայի, փաստորեն Աշեմի օնլայնում ուրիշ բաներ կա, խանութներում այդ նույնը չկար,
Այդպես, նորմալ խանութ կա այստեղ, այդ ու օճառ վերցրեցին ամենը, բանը չեմ գնել։ Հետո կգնամ մեր մոտի խանութները մարագրքից կնայեմ։ Այնտեղ ավելի շատ բաներ տեսա։ Կոշիկի խանութում էլ բավականին զեղչեր կային, հարմար բաներ շատ կային, բայց քանի որ այդպես չէի որոշել, որ պիտի փորձեի Բոթասներ, ով եմ հարմար չէր հանել, հակնել, դրա համար որ էլ բաներ չընտրեցի։ Արդեն տուն են գնում, հիմա ձեզ ցույց տամ ծառերի ձևերը, տեսեք այս ուղանկյուն ինչ հետաքրքիր ծառեր են, շենքերի նստվեր չեն գցում, հեռու են, և նաև հետաքրքիր է, կգրեք մեկնաբանություններում, հավանեցիք նման ձևը, թե ոչ, ինչ շատ դուր եկավ։ Արդեն տուն հասանք, հիմա ցույց տամ մեր գնումները, հիմնականում բանջարեղեն եմ գնել, ավոկադո, կարմիր բազուկ, հում, կիտրոն, վարունգի երկու տեսակներ, լոլիկ, նեխուր, այստեղ ինչ է, այստեղ մաղադանոս է, խուրմա, նուշ, սալտզի, չիրե, խնձոր, բանան, ահա, այս մասում սրանք են, անանաս, լավ էր, որ կտրված էր պոչը, այսպես շատ լավ է, չունե ես շպիլկեքի, չգիտեմ ինչ է հայերեն անունը, մածուն, ականջի բամբակ և ձու, իհարկե ասեցի մտա նորմալ խանութը, տեսեք ինչ վերցրեցի, շատ բան չվերցրեցի, օճառներ, շատ լավ չոր օճառներ, ես նմանատիպ օճառներ եմ սիրում օգտագործել, և ատամի խոզանակի պատյաններ շատ հարմար են, սրանք հատկապես ճամփորդելիս։ Բարի լույս սիրելի հետևորդներ, ասում եմ, չէ անակնկալներ լինում են, տանը ինձ համար ամաններն է լվանում, առավոտ շուտ է լված կպրել է, դե սովորության համաձայն արդեն առավոտյան սուրտ չեմ խմում, իմ հյութն էի խմել նեխուրով, վարունգով, մի փոքր լիմոնով, մենք էլ գործ եմ անում, ոչ նորմալ տեսք ունեմ, դե գիտեք, պետք է պատրաստվեմ, որ տանից դուրս գամ, բայց Կարենը զանգեց, ասի սրճանում նստած եմ, ասում ինչ ես անում, ասի ամաններն եմ լվանում, ասում լավ չես հասցնի, ասում եմ ինչ այղ, ասում սրճանում նստած է, ասեցի գաս իրար հետ սուրճ խմենք, էլ ինչ քանի րոպե կթե բաց չէ գալիս եմ, արանք երևի 5 րոպեր չի տևե, ուի ժամանակ երկար է, չէ պանջվում, դուրս գալ համար շուշուշուշուտ հակնվել եմ ու դուրս եմ գալի շոգ, լավ եղանակա, շատ շոգ նույնիսկ էլի մեզ համար, մի խոսքով սիրելին ես առավոտ շուտ վազում եմ սուրճ խմեմ, հյութից հետո արդեն բավականին երկար ժամանակ է անցել, ու արդեն դե կտեսնեմ էլ ինչպես կլինի օրը, հակարկ եղանակի արդեն դա ինքը տրամադրող է, շատ լավ է, ճիշտ է, ոչ աշխատանքային օրեր են, արդեն ասել եմ, որ ուծու արձակուրդի մեջ լինենք էլի, մի խոսքով սիրելիներս, բայց մեր քաղաքի ձեզ բարևներս եմ հղում, մնացեք ինձ հետ, տեսնենք ինչպես է շարունակվելու օրս, կհանդիպենք։ Կիացեք այնքան շոգա, որ այս պիջակը լրիվ ավելորդ է, կարճաթև եմ հագել, գիտեի որ շոգա, բայց որ այս կարգի մտքովս չէր անցնի։ Վրանի մեջ ամառային այսպես բացօթյա ռեստորան ու ճաշարան, սրճարան, ոնց ուզում եք հասկացեք, ֆրանսիացիները շատ են սիրում սնվել, ընդ որում ճիշտ ժամանակին, ահա արդեն օպերայի հրապարակն եմ հասել, հիմա անցնեմ, ասել է, որ հանդիպենք այս բուխսի շենքի մոտի սրճարանում, հիմա ուղիղ առաջ գնամ, տեսնեմ այդ տեղ է, թե ոչ, և արդեն կմիանամ Կարենին, տեսեք ինչ քոմ պայծառ է երկինքը, չէ, փաստորեն այդ կողմ արևոտ էր եղել, տեղը փոխել էր, անցնում եմ մյուս մայթը, այս կողմում է, հենա նստած է, տեսեք ինչեր կա այս սրճարանում, իդեպ մենք անցած անգամ ընկերներով այստեղ էինք եկել, դե ներսում էինք նստել ցուրտեր, հիմա դրսում ենք նստելու, իհարկե գայթակղիչ են, բայց որևէ բան չեմ վերցնում, քաղցր, արդեն գիտեք ռեժիմի մեջ եմ, քաղցրը բացառվում է իմ սննդակարգում,
Առաջ եմ գնում, դուրս եմ գալիս, սուրճս վերցրեցի, տարունակ էր ես աղջիկը, ինձ ավելի փոքր տվեց, նույն գինը հաշվեց, Կարենի վերցրած ավելի մեծ բաժակ է, 30 սանտիմեի վերցրած սուրճից, մի խոսքով տեսեք, որտեղ ենք նստած, շատ գեղեցիկ տեսարան է բացված, մարդիկ քայլում են, ես էլ նստած, վայլում սուրճս և նայում եմ, սիրում եմ նայել մարդկանց, ընդհանրապես շարժումն եմ սիրում, տարբեր ձևի են հագնվել, ոմանք արդեն ոտաբոբիկ, ոմանք դեռ տաք, մի խոսքով սա այն խառը եղանակն է, երբ չգիտես, թե ինչ ակնես, տեսեք, արդեն պարզ երևում է, սա էլ մեջ հրապարակն է, մեր քաղաքի հրապարակն է, կանաչն է դրել են, այդպես ծառեր են բերում, միշտ հրապարակում տեղադրում են, տեսեք, ինչեր են հագնված մարդիկ, կարծում եմ ձեզ էլ կհետաքրքրի, իսկ ինձ հետաքրքրեց այս յուրահատուկ հին մեքենան, իհարկե շատ թանկարժ է։ Շոկ շոկ հա, խոսում եք, ասում եմ, հանի պիջակըդ ճանում, ես հանեցի արդեն, խանութներ բաներ մտանք, միա թեթև լավ հով շոր վերցրեցի, տանը ցույց կտամ ձեզ, այսպես սրճանից հետո տարբեր տարբեր խանութներով, վառալով, պտտվելով, վերջը մի լավ բան գտա, գնանք տուն հիմա, հաց կուտենք ու էլի դուրս կգանք։ Որոշեցինք հացել գնել, հետո գնալ տուն, սա մեր քաղաքի կայարանն է, գյաղ լիլ ֆլանդղ է կոչվում, հատկապես լիլում ապրողներին եմ ուզում ներկայացնել նոր բացված հացի խանութի տեղը, որտեղ շատ ավելի մատչելի է և շատ ավելի համեղ հաց և ընդհանրապես խմորեղեն են պատրաստում, մտնեք ներս, տեսեք այս մեծ շոկոլաոպանը 1,20 €, դրանից ավելի փոքրերն են ուրիշ խանութներում, մի խոսքով նայեք տեսականին, շատ համեղ է, իհարկե նորից ոչինչ չեմ գնելու, քանի որ արդեն գիտեք, բայց տեսեք, թե ինչքան համեղ բաներ կան և շատ մատչելի, եթե հիշում եք, սրճարանի թխվածքները ավելի թանկարժ էին, հլը տեսեք ժողովրդյան ֆրանսիական խմորեղենները, ինչքան գեղեցիկ են, չէ? Եվ մեկ պարիզյան բագետն էլ արժե 1 €, տրադիցիոնելը 1 €10, այնպես որ էստեղ շատ մատչելի է, կարող եք գալ գնումների, շատ մոտ է կայանի դեմի փողոցը, ահա հացը գնեցինք, տեսեք թե որ բագետի մասին է խոսքս, կոչվում է պարիզյան, շատ լավ է ծանվում և շատ համեղ հաց է, դե հիմա տեսեք սրանք ինչեր են, արդեն կասեմ ձեզ, թե ինչեր են, կռահում եք, չէ, վերջապես գնեցինք, բարձերը դրեցի մի կողմ, սա էլ իմ շորիկն է, հիմա ձեզ ցույց կտամ։ Շորջան, դե հիմի շորիկս ցույց եմ տալիս, պարս, հով, բարակ, մի հատ շորիկ եմ առել, իսկական ամառային, թե ինչ անեմ, ինձ համար շատ դժվար ընտրություն կատարելը, ոչ թե որ շատ ինչ-որ բաներ չեմ ուզում, կան սիրուն շատ շորեր, մտանք զառա, շատ լավն էին, բայց ինչ-որ անհավասար ինչ-որ կարեր կային, այսինքն ես բացվածքով եմ ուզում, սրտաձև, այդ մյուսը օձիքով էր, սպիտակ սիրուն շորեր կաշտելով, ուրեմն այս թևի հատվածը, որ կար, մի փոքր լայն էր գալիս, թևը նենց առած, որ սենց թևս ուզում եմ շարժեմ, այս կտորը սեղմում է, թևս հնարավոր չի շարժվել, չաշված այս օձիքը մեջքից միջև ես հատվածը, անհավասարա, կամ էլ ես եմ անհավասար, այսինքն պտի գա օձիքը նորմալ, ոնց որ հիմա այս շորի նսա գալիս, նստի չէ, օձիքը նստած է, բայց միջև գոտկա տեղը լայն երկար, դեմի հետ հավասար չի, կարճ ասած դեֆեկտներով էր, մի գուցե մի քիչ ավելի նիհար մարդիկ հագնում են, չեն նկատում այդ անհավասարությունը, բայց շատ էին էին փորձում ու նեղ կախում էին, էլի, տեսեք հլը ինչ ձևի շորա մի քիչ հետ գնամ, հա, այս կողքերը բաց, ուրա, կտրվածքներով, էլի, են զուտ ամառային լեչաներով, մեջքը մի փոքր սրտաձև, դեպրել եսպես սիրուն
Գալիսա։ Սիրուն, սիրուն գալիսա։ Շատ պարս, շատ թեթև։ Թե ծովափիակ, ասենք քաղաքների հարմար, թե մեր մոտի շատ ուժեղ սաստիկ շոկեր են մեզ մոտենում, որ հնարավոր չի։ Ինքը սիրուն բամբա կամ սատին շատ թեթևա։ Մի քիչ ուրիշ ոճի է ուզում, թևով է ուզում մի քիչ գալ ուսի վրա այս թևը այսպես ալներ, բայց չկար, միակը, որ լավ նստեց ու մոդելով իմ ուզացներ, երկարապես էի ուզում, սա ստացվեց էլի։ Դե արդեն շորիկից էլ առաջ տեսակ չէ, մեր արդեն վերջապես բազկաթոռների համար ինչ լավ բան գտանք։ Վերջապես ինչ ուզում էինք, այդ էլ գտանք ու շատ հարմար էր։ Երեկվանից արդեն նստում ենք ու սազում էր, գույնն էլ լավ բռնացրել ենք։ Մի խոսքով նման գնումներ արեցինք այս օրերի ընթացքում, այսօր էլ շորիկը գնեցի, այս ընթացքում բավականին գործ արեցի, հետ եկանք հաց կերանք, բնականաբար ամանները լվացի վերջապես, գազը լավ կեղտոտվել էր, երեկ բան էի եփել, երեկոյան չէի լվացել։ Մի խոսքով սիրելիներս, այդպես տան գործ, քանի որ եղանակը լավ է, արևոտ է, հավես է գործանելը։ Հիմա էլի ձևափոխություններ բաներ եմ անում, մի քիչ մաքրում եմ, ծաղիկները վերջապես դուրս տարա, չորացան վերջնականապես, ցույց կտամ այս ավիճակը տեսնեք, այդ ծաղկամաներն եմ դատարկելու, պատշկամբը հետո կմաքրեմ, քանի որ լվացք է փրած, բացի դրանից այսօր չեմ նախատեսել, այդ ծաղիկների գործով եմ, դրանք անեմ, տեղափոխեմ պատվանդանները, բերեցի ես մյուս կողմը, տեսնեմ ինչպես եմ դասավորում, մինչև որ էլի ներս բերենք, իսկ փողի ծաղիկը երևի աչքով տվեցի այն անգամ, մեջտեղից էս պայթելա, ցողունը, բունը, ոնց դեքան շատ հաշ չէ, բայց էլ այդ բունը լավ ճեղքվել է, երկու մաս երբաժամ է, հիմա մի կերպ կպցրել ենք, ծանրությունից է, պաստոր են այդքան էտում եմ, փոքրացում եմ, բայց լավ ծանր է այդ տերևները։ Մի խոսքով հենց նոր տարա դուրս պատշկամ տարա, տեսնեմ մի քիչ լույսի ու արևի տակ գոնե դեպի լույսը կթեքվի, թե չէ շատ էր կախվել, ճիշտ է հենարան դրեցինք, բայց տեսնենք։ Այս էլ ծաղիկներս, այս գործերն եմ անում, հիմա այստեղ այդ ձևափոխություններն անեմ ու արդեն անցնեմ, գնամ Նջասենյակ, որոշ հագուստներ նորից փոխեմ, դասավորեմ, քանի որ արդեն լավ շոգեր են, ինչքան էլ հետո նույնիսկ մի քիչ փոխվես, քան է շոգ չանի սովորական, արդեն դե նշանակում է գարունը եկել է, ինչպես մեր հայկական ասացվածք էլի, այսպես չէ, ասում են հայկական այդ մեր մեծերն են ասել, ասում է այն ամիսներին, որտեղ ռտարը չկա, ուրեմն արդեն կարող ես թեթև հագնվել, ոտքերդ բաց է, չէ, այդպես են ասում, իսկ որ ամիսն է մեջ ռտարը կա, պետք է ընդհակառակը ծածկվես, տաք հագնվես, քանի որ ցուրտ ամիսներ են, դե այստեղ էլ կարծես թե Հայաստանի հյուսիսի եղանակը լինի, թե մենք հյուսիսում ենք, բայց էլի նույնն է, նմանատիպ։ Մի խոսքով սիրելիներս, տաք է, տան մեջ տաք է, չէ, դրսում, որ տաք է լինում, տան մեջ սառն է լինում, բայց չէ, տան մեջ էլ է շատ տաք, լուսամուտները արդեն բաց է, տեսնեմ էլի, գիշերները շոգ է լինում, արդեն կարելի է լուսամուտ բաց է, մի խոսքով դեպի ամառ են գնում, դեպի լույս, դեպի տաք եղանակներ, չնայած մինչև օրերի երկար էլը հունիսի 22-ն է տևում, բան չմնաց հունիսի 22-ին, մի ամիս, ամիս ու կես։ Ցավալի է, բայց փաստ է, տեսեք ոնց են չորացել, հիմա լվացք կհավակեմ ու լրիվ սրանք կմաքրեմ, լավ կլվանամ ես ծաղկամանները, ահա, տեսեք, փողի ծաղկիս վիճակը, լսում եք ծիտիկների դայլայլը։